Սերը երբեմն թռիչք է տալիս, երբեմն գցում է եւ ամենակարևորն է ճիշտ ժամանակին այդ ընկած պահին կամ ընկնելու պահին ներողություն խնդրելը, որովհետեւ ներողությունը նորից թև է տալիս։ Յուրի Ադամյան, Sorry։ You gotta go and get angry at all of my honesty. You never try, but I don't do too well with apologies. I hope I don't run out of time, could someone call a referee? Cause I just need one more shot at forgiveness. I know you know that I made those mistakes maybe once or twice. By once or twice, I mean maybe a couple of hundred times. So let me, oh let me redeem or redeem myself tonight. Cause I just need one more shot, take a chance here. Is it only enough to say sorry? Cause I'm missing more than just your body. Oh, is it only enough to say sorry? Yeah, I know that I let you down. Is it too late to say I'm sorry now? Sorry, oh, sorry, come on. Sorry, yeah, I know that I let you down. It's too late to say I'm sorry now. I'll take every single piece of the blame if you want me to. But enough that there is no innocent winning this game for two. Yeah, I go and get you go and speak the truth. Can't be more, say the words and forget this. Is it only now to say sorry? Cause I miss you more than just your body. Oh, is it only now to say sorry? Yeah, I know that I let you down. It's too late to say I'm sorry now. Not just trying to get it back from me. Cause I miss you more than just your body. Oh, is it only now to say sorry? Yeah, I know that I let you down. It's too late to say I'm sorry now. I'm sorry. Oh, I'm sorry. Sorry, yeah, I know that I let you down. It's too late to say I'm sorry now. Sorry, oh, sorry, come on. Sorry, yeah, I know that I let you down. It's too late to say I'm sorry now. Say I'm sorry now. I'm sorry. Յուրի, շնորհավորում եմ քեզ առաջին ելույթիդ համար։ Փորձենք այսօր տրամադրություններս բարձր պահել, պոզիտիվ տրամադրվել, որովհետև դուք անցնելու եք մի դպրոցի մեջով, որի առաջին դասն էր, կարելի ասել այսօր։ Բացասական կողմերից շատ չեմ խոսի, կուզեմ, որ քո աշխատանքը գնահատենք, զգացվում էր ինչքան էր աշխատել, վերջ-վերջը բեմադրություն եւ այլն եւ այլն, պարեր սովորել, ծանոթացել ես Անդրեյ Վարսավիրի հետ մոտիկից։ Ահագին բան ա փոխվել քո կյանքում։ Շնորհավորում եմ, Յուրի, սրտան շնորհավորում եմ։ Մերսի շատ։ Ես շատ սիրում եմ այս երգը եւ շատ համաձայն եմ այս երգի ընտրության հետ քեզ համար, որտեւ դա իսկապես քո երգն է, շատ աշխուժ ռիթմերով, ուղղակի համաձայն չեմ այդ սև սպիտակ կոժանի կուրտկաներով, որը որ ամեն օր մենք տեսնում ենք փողոցներում նույն հագուստը, կուզենայի, որ մի քիչ ավելի վառ գույներով լիներ, որտեւ այդ սև ու սպիտակից իսկապես ես անձամբ լիճը շատ հոգնել եմ։ Երգը շատ գեղեցիկ է, ձեր կատարումն էլ նույնպես, բեմադրությունը, որտեւ հեշտ չի համ պարել, համ երգել, համ մտածել կամերայի շուրջ պտտվել եւ այլն։ Այդ առաջի դասերը, որը դուք սովորեցիք, այսօր գերազանց կատարեցիք, շնորհակալություն։ Մերսի շատ-շատ։ Ապրես, Յուրի։ Ես մի փոքր համաձայն չեմ, իրոք սև ու սպիտակը այսօր շատ տրենդային գույներ են, կարծում եմ, եւ մեր մեջից միակ կարմիր է, կարծում եմ, չէ։ Ի դեպ, սևը։ Ես ասում եմ, փողոցայինի հետ կապված։ Ես այստեղ ուզում եմ մի բան ասել շատ կարևոր, միշտ եթերից եւ լսողի համար ընդհանուր ենք մենք ընկալում ելույթը, բայց այստեղ Յուրին համ պարում էր, համ երգում էր, որը շատ բարդ է անել, իսկապես շատ բարդ է անել, որովհետև այդտեղ կան շնչառության խնդիրներ, երբ շարժվում ես, բայց ինձ թվում է, որ թե երգն էր ճիշտ ընտրված, թե դու էիր շատ աշխատել եւ ինչ որ չափով, իհարկե կարող է կան թերություններ, որ արդեն Անդրեն գիտի դրա մասին, մենք չենք հետևել այդ աճին, բայց ինձ թվում է դու ամեն ինչ արել ես, որպեսզի այսօրվա ելույթը հետաքրքիր ստացվի, դրա համար քեզ շնորհակալություն, ապրես, Յուրի։ Մերսի։ Ես եւս շնորհավորում եմ քո առաջի ելույթը, բայց ես դժգոհ եմ շատ, քանի որ ինձ չհերիքեց էներգետիկան բեմ։ Շնորհակալ եմ Հովհաննեսին եւ Սվագ խմբի տղաներին, ովքեր որ փորձեցին ամեն բան անել, որ դու էլ մտնես այդ ամեն ինչի մեջ, բայց ինձ համար դու, գիտես, փորձերին մեկ-մեկ գալիս էր եւ ստացվում էր։ Հիմա կարող ես ժպտալ, որովհետեւ մնացածը կասեմ փորձերին։ Շնորհակալություն։ Յուրի Ադամյան, տիկնայակ և պարոնայք, և Swag պարային համույթ։ Շնորհակալություն Հովհաննեսին։ Յուրա, դու քո կատարումից գոհ ես։ Իհարկե ոչ։ Ինչը խանգարեց քո կարծիքով։ Չեմ կարող ասեմ, չգիտեմ։ Հուզմունք, ինչպես միշտ։ Երևի։ Իսկ գուցե պարելը խանգարեց, որովհետև պարելը և միաժամանակ երգել բավականին բարդ է։ Նորմալ։ Նորմալ է, ասում է։ Յուրան, ծափարում ենք Յուրային։ Յուրա, երգեցիր Sorry երգը։ Կա որևիցե մարդ, ումից ուզում ես ներողություն խնդրել։ Ոչ։ Ավելի խորը նայ, կա որևիցե մեկ, ում սիրում ես։ Ոչ։ Անիմաստ հարցեր եմ տալիս։ Յուրա ևս մեկ անգամ։ Դե ինչ, տիկնայք և պարոնայք, համերգի ավարտից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Ուշադրություն, Յուքոմի, Բիլայնի, Վիվասել MTS-ի և Ղարաբաղ Տելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:55 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջից, ինչպես նաև X Factor-ի Facebook-յան էջից։ Քվեարկությունը կտևի ընդամենը 1 ժամ։ Եթե ուզում եք քվեարկել Յուրայի օգտին, նրա հերթական համարն է 01։ Ճանապարհում ենք։ Շնորհակալ։